Թուրքիայում շարունակվում են բախումները քուրդ ցուցարարների եւ ոստիկանության միջեւ։ Իրաքի օրը բախումների երկրորդ անընդմեջ օրն էր։ Իրաքի հետ սահմանի մոտակայքում գտնվող Յուքսեգովա քաղաքում ցուցարարները քարեր եւ բենզինով լցված շշեր էին նետում ոստիկանական ուժերի ուղղությամբ, իսկ վերջիններս ջրցան մեքենաներով փորձում ցերել բազմությանը։ Այս անհանգստությունները հետևանքն են քուրդ անջատողականների հետ կապեր ունենալու մեղադրանքով այս շրջանում 23 քրդերի ձերբակալության, իսկ այդ 23-ը մտնում էին ամբողջ երկրում 31 այն ձերբակալվածների շարքում, ում ոստիկանությունը կասկածում է այստեղ արգելված Քրդստանի աշխատավորական կուսակցության քաղաքական թևի հետ կապեր ունենալու մեջ։ Ի դեպ, նման մեղադրանքների արժանացած անձանց մեջ է 7 քաղաքապետ։ Իսկ անհանգստությունները սկսվեցին, երբ Թուրքիայի սահմանադրական դատարանը դեկտեմբերի սկզբին կայացրեց Քրդամետ ժողովրդավարական հասարակություն կուսակցության գործունեությունը դադարեցնելու մասին որոշում, կուսակցությանը մեղադրելով 1984 թվականից ի վեր Թուրքիայում քրդական ինքնավարություն հաստատելու նպատակով ալյունալի պայքար մղած Քրդստանի աշխատավորական կուսակցության հետ կապեր ունենալու մեջ։ Դատարանի որոշումը դարձավ բռնությունների պատճառ, սպառնալով քուրդ փոքրամասնությանն ավելի իրավունքներ տալու Թուրքիայի կառավարության ջանքերին։ Ժողովրդավարական հասարակություն կուսակցությունը ծրագրում է դիմել մարդու իրավունքների պաշտպանության Եվրոպական դատարան ընդդեմ երկրի սահմանադրական դատարանի, որը նույն մեղադրանքներով անցյալում փակել է քրդական մի շարք կուսակցություններ։ Այս կուսակցության նախորդը նույն մեղադրանքների ճնշման տակ ինքնալուծարկ էր գնացել 2005 թվականին։ 1968 թվականից ի վեր Թուրքիայում արգելվել է 27 կուսակցություն։ Թուրքիայում այս օրերին կա ներքին լարվածության մեկ այլ պատճառ, որի համար երկու շաբթի օրը համատեղ հանդիպում անցկացրին քաղաքական ղեկավարներն ու բանակային ուժերի հրամանատարները։ Երրորդ օրը լինելով, նրանք քննարկում էին երկրի փոխ վարչապետի դեմ մահապորձ կազմակերպելու մասին խոսակցությունները, ու չնայած մահմեդական արմատներ ունեցող կուսակցության ներկայացուցիչ վարչապետ Ռեջեփ Էրդողանն ասում է, թե չկա լարվածություն իր կառավարության և Թուրքիայի աշխարհիկ սկզբունքների պաշտպան բանակի հրամանատարության միջև, այն փաստը, որ դրանից մեկ օր առաջ ոստիկանությունը ձերբակալում է 8 զինվորականների, կարծես հակառակնասի մի երկրում, որտեղ 1960 թվականից ի վեր բանակը գահանկեցի արել 4 կառավարություն։ Կհանդուրժի արդյոք բանակը սա, դեռևս դժվար է ասել։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։